Հենց դու ես երկիրը հասցրել կործանման մի քանի տարի առաջ բոլորին հայտնի միտիկին կանգնելով Եվրոպայի ուղիղ կենտրոնում, բաց տեքստով ասաց, որ դու Տիգրան Սիմոնյանի ուշագրավ գրառումը. Տիգրան Սիմոնյանն իր էջում գրում է. Մի քանի տարի առաջ բոլորին լավ հայտնի միտիկին կանգնելով Եվրոպայի ուղիղ կենտրոնում հենց բաց տեքստով քեզ անվանեց խաղամոլ։ Լրացիր դու պապանձվեցիր դու ձայնը չլսվեց։ Անցան շատ տարիներ մոտ 1 ամիս առաջ նույն մեղադրանքով քեզ դիմեց Խաչատուր Սուքեսյանն ավելացնելով նաև որ դու խաղամոլության հետ միասին չարաշահել ես նաև պաշտոնյական դիրքդ նախագահի համար նախատեսված ինքնաթիռն օգտագործելով որպես ընտանեկան տաքսի ծառայություն։ Համաձայն քո պաշտպանի հայտարարության դու նաև պատրաստվում էիր դատարանով պաշտպանել պատիվդ, բայց դու դեռ լռում ես, ապացուցելով այն ճշմարտությունը, որ դու անպատիվ խաղամոլ ես։ Մարդ, որը չունի արժանապատվություն, մարդ, որը կարող է խաղասեղանին դնել իր հայրենիքի ապագան և տարվել, մարդ, որը միջազգային բոլոր հարթակներում երկրի համար կարևորագույն հարցերի քննարկմանը ներկա լինելով հանդերձ չէր մասնակցում, որն իր հերթին ինչ-որ հակումի հետևանք էր, հիմա հոխորտում է Ալիևին, որ եթե չլիներ 2018-ը, Ալիևը այս հաջողությունները չէր ունենա։ Անպատիվ մարդ, այդ դու ես եփել բորշն ու գթալը տվել Ալիևի ձեռքը, դու քո ամբողջ ընտանիքն ու շրջապատը հասել էիք արդեն հաբրգվածության գագաթնակետին, քթերդ քաշելու հետևանքով, այլևս չէր կարևորում որն է պետական և որն է սեփական կարիքների համար։ Երկիրը դոզավորված հաճույքատեղի էր քեզ նմանի համար, ուղղակի զարմանալի է։ Ինչու ես դու հանցագործդ մինչ օրս ազատության մեջ, այդ դու ես երկիրը հասցրել կործանման կապիտուլյանտը, դու ես երկիրը դարձրել էր քեզ նման մի քանի չոբանների համար ամառային արոտավայր, յալլա ջան, յալլա։ Եթե դու չես արել, չես գնացել, չես մասնակցել պատերազմին, համարելով քո մասնակցությունը որպես անիմաստ զոհ, ապա դու ինչպես ես համարձակվում ասել, թե Վիգեն Ծատերյան։ Վիգեն Ծատերյանն իր էջում գրել է. Հուսալքվածը, եթե դու ինքդ չես արել, չես գնացել, չես մասնակցել պատերազմին, համարելով որ քո մասնակցությունը որպես անիմաստ զոհ, ապա դու ինչպես ես համարձակվում եւ մարդկանց հորդորելով ուղարկում սահման տվյալ դեպքում ոստիկաններին, այն դեպքում, երբ որ ոստիկաններն ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին այդ պատերազմում, անգամ զոհեր եւ վիրավորներ ունեցան այդ կառույցում, չես համաչում, այս վռնդված անիմաստ զոհը անիմաստ բարբաջում է անիմաստ վայրահաչում Նիկոլ Փաշինյանի հասցեին հաջոյանում ոմանց, միայն թե տեր ունենա։ Եթե ցած էիք ու մտահոգված, որ ՀՀ անկախության տոնը Նիկոլ Փաշինյանը նշելով պետք է ցույց տար աշխարհին մեր համախմբվածությունը, սերն ու հարգանքը իր հանդեպ, որը դուք կեղծ եք համարում, ապա խորը շունչ քաշեք ու հանգստացեք։ Դա կեղծ չէ, ուղղակի դա լոկ ճշմարտություն է։ Մենք կարիք չունենք աշխարհին ապացուցելու։ Այո, սիրում, հարգում, վստահում ենք մեր անփոխարինելի, անկրկնելի Նիկոլ Փաշինյանին, նա է մեր վարչապետը, իսկ դու այս եւ այսպիսի ցույցերին մասնակցելով կարծում եմ անիմաստ զոհի կարգավիճակում ես։ Դա արդեն նկատելի է, ճիշտ է ասված, ինտերնետ անում, անտերին էլ գելն է տանում։